Ցանկանում եք իմանալ, սիրելի հետևորդներ, Ռոզա տատիկը բազուկի տերևները ինչպես է պատրաստում եւ իր շիվերը։ Բարի օր, ժողովուրդ ջան։ Այսօր գնացել եմ ռուսական խանութ եւ հանդիպել եմ բազուկի, դա շատ հազվադեպ է լինում Գերմանիայում։ Առել եմ, բերել եմ իրա տերևներով ու ճավով, այտենց ասեմ, Հայաստանում ճավ ենք ասում։ Հա, հիմա խաշել եմ արդեն, բոլորդ էլ գիտեք։ Տերևները խաշել եմ առանձին, 3 րոպե եմ խաշել տերևները առանց աղի եւ 5 րոպե խաշել եմ պոչերը։ Հիմա խաշեցի, վերջացրի, ցույց կտամ ձեզ պատրաստման ձևը, ինչպես եմ տապակում։ Ես պատրաստում եմ, սիրելի հետևորդներ, իմ տարբերակով, ասեցի հենց սկզբից։ Հիմա արդեն տապակը տաքացավ, լցնում եմ մի քիչ ձիթապտղի յուղ, որ մի քիչ էլ կարագ լցնեմ։ Ու պատրաստում եմ սոխառածը։ Քան կարագ, մի քիչ ձիթապտղի յուղ ու կարագ։ Մեկ հատ այս չափի գլուխ սոխ եմ գցել։ Խաշել եմ առանց աղի, բազուկը չմոռանամ ասելու, խաշել եմ առանց աղի, 3 րոպե տերևները, 5 րոպե ցողունները։ Արդեն լցնում եմ բազուկի ցողունները սկզբից, սիրելի հետևորդներ։ Սոխառածը վերջացավ, շատ անուշ սոխառածի բույր է։ Աղ չեմ արել, հիմա անում եմ մի քիչ աղ և սև պղպեղ։ Արդեն տերևների վրա է անում աղ։ Ժողովուրդ ջան, շատ անուշ է բույրը, ամբողջ խոհանոցով, էս հարևանությունը, ռեստորանում եմ, մեր ռեստորանում եմ, հարևանությունը նստած են իրենց բալկոններում, հիմա բույրի պատճառով գալու են ռեստորան, բայց չգիտեն, սա մեզ համար է։ Լցնում եմ տերևները։ Ժողովուրդ ջան, նայեք, արդեն պատրաստ է։ Ձուն պետք է լցնեմ և ավարտեմ իմ աշխատանքը։ Ցանկացողները շատ համեղ է լինում սխտոր մածունով, նաև միայն ձու ու սոխառածով։ Տարբերություն չկա, ով ինչպես է սիրում։ Փորձեմ ձեզ համար։ Շատ առողջարար, սիրելի հետևորդներ, շատ համեղ։ Եթե ճարվի, ես շատ շուտ-շուտ կպատրաստեմ, բայց ստեղ չի ճարվում, շատ դժվար է Գերմանիայում։ Էս էլ ռուսական խանութում եմ տեսել այսօր։ Վերջացրեցինք։ Արդեն անջատում եմ, վերջացրի ձուն, ամեն ինչը տեղը տեղին արել եմ։ Գցել եմ աղ և սև պղպեղ, ուրիշ ոչինչ, ու սոխառած եմ արել, սոխով։ Մեկ հատ սոխի չափը ցույց եմ տվել։ 4 հատ էլ ձու եմ վերցրել, սիրելի հետևորդներ։ Այսքանը։ Կփորձեմ, ձեզ կասեմ։ Ժողովուրդ ջան, փորձում եմ։ Հիմա մի քիչ, շատ քիչ եմ փորձելու, որովհետև ուշ ժամ ա, ուշ ժամին ես առհասարակ աշխատում եմ չուտել, բայց որ պատրաստել եմ, պետք է փորձեմ ձեզ համար։ Հիմա փորձեմ սխտոր մածունով և ձեզ ասեմ։ Խոսք չկա, սիրելիներս։ Համեղ, անմահական, առողջարար ընտիրություն։ Չգիտեմ էլ ինչ ասեմ, սիրելի ժողովուրդ, ամեն ինչը տեղը տեղի շատ համեղ է, ավել ոչինչ պետք չի, որ մնա իրեն համը, որ զգանք։ Դե, սիրելի ժողովուրդ, ինչ ասեմ, սիրենք իրար, լինենք միշտ իրար հավատարիմ միասին։ Մեզ մնում է հավանել, հետևել և տարածել, թող բոլոր ազգերն էլ տեսնեն, որ մենք ունենք յուրահատուկ ճաշատեսակներ։ Սիրում եմ ձեզ։